Բարի լույս, իմ սիրելի հայեր, բարի լույս, Հայաստան։ Ես կրկին Զվարթնոց օդանավակայանում եմ և դա նշանակում է, որ սկսվում է խմբային տուր Miracle Tour and Travel-ի կողմից Սպոյի հետ դեպի զարմանահրաշ երկիր Թայլանդ։ Ես հիմա արդեն օդանավակայանում եմ։ Այս պահին փորձելու եմ ճշտումներ կատարել թռիչքների հետ, որոշ հարցեր կան, որ պետք է խոսեմ այստեղ մեր տուրիստների հետ և իհարկե շատ ավելի մանրամասներ կներկայացնեմ ձեզ։ Այս մեր գեղեցիկ օդանավակայանը, նայեք, Զվարթնոցը ինչ սիրուն է։ Ու իհարկե Թայլանդ Lux Tour, Բանկոկ, Պատայա, Փուկետը իր 5 կղզիներով և ամենաթույնը դեռ առջևում է։ Դիտեք մեր տեսանյութերը մինչև վերջ և կտեսնեք Թայլանդի ամենահետաքրքիր վայրերը հենց մեզ հետ։ Իսկ գուցե հաջորդը արդեն դուք կլինեք մեզ հետ Թայլանդում։ Դե ինչ, սկսվում է Miracle Tour and Travel-ի կողմից կազմակերպված Սպոյի հետ դեպի Թայլանդ Lux Tour-ը։ Մենք մեր մեծ խմբով անցնում ենք օդանավ ու հլը տեսեք, ժողովուրդ, տուրիստների պոզիտիվ տրամադրությունը։ Շարժվում ենք առաջ և Air Arabia-ի օդանավում ենք։ Ընդամենը 3 ժամ և մենք Արաբական Միացյալ Էմիրություններում ենք։ Դե ինչ, մենք շարժվում ենք այս պահին, խումբը մեր հետ է և ընդամենը 4-5 ժամ հետո թռիչք դեպի Բանկոկ, կհանդիպենք Բանկոկում։ Շարժայում մի քանի ժամ սպասելուց հետո մեր ինքնաթիռը պատրաստ է մեկնելու Բանկոկ։ Եվս մեկ թռիչք և մենք կհայտնվենք հեքիաթային Թայլանդում։ Եվ վերջ, մենք վայրէջք ենք կատարում Բանկոկի միջազգային օդանավակայանում։ Թայլանդում մեր ներկայացուցիչը արդեն տեղում է և ուղևորվում ենք Պատտայա։ Քանի որ մենք Պատտայա ենք հասնում առավոտյան 10:00, հենց առաջին օրը մի ամբողջ օր վայելում ենք Հնդկական օվկիանոսը, իսկ արդեն երկրորդ օրը սկսվում է էքսկուրսիան Պատտայայում և հարակից տեսարժան վայրերում։ Բարի լույս, ժողովուրդ, Պատտայա, ամենագեղեցիկ քաղաքներից և ամենաժամանակակից քաղաքներից մեկը աշխարհում, կարելի ասել։ Սա մեր ավտոբուսն է, Miracle Tour Travel տարբերանշանով մեր տուրիստները նստում են այս գեղեցիկ մեծ լյուքս ավտոբուսը և այսօր մեր մոտ Պատտայայում էքսկուրսիա է, էքսկուրսիա, որ հաստատ կմնա բոլորի հուշերում։ Ես Սպոն եմ, Թայլանդից մենք ցուցադրենք ձեզ ամենագեղեցիկը։ Մեր գեղեցկուհի զբոսավարը պատմում է Թայլանդի և Պատտայայի մասին, իսկ մենք առաջին կանգառը ունենում ենք Բուդդայի ոսկե տաճարների մոտ։ Ամբողջ խումբը տեղում է, հայկական զինանշանը ծածանվում է, դա նշանակում է, որ ամեն ինչ կազմակերպված է բարձր մակարդակով։ Բուդդայի ոսկե տաճարում ենք Պատտայայում, խումբը ամբողջովին էստեղ է, մենք հիմա կփորձենք տեսնել արարողակարգ բուդդայական, որը որ այս պահին տեղի է ունենում տաճարի ներսում։ Պատտայայի տաճարները իրենց գեղեցկությամբ պարզապես շշմեցնում են բոլորին։ Տեսեք, ժողովուրդ, ինչ գեղեցիկ է ամեն ինչ։ Մենք իհարկե ամբողջ խմբով ներս ենք մտնում և ուսումնասիրում ենք, թե ինչ է կատարվում տաճարներում։ Հավատացեք, շատ հետաքրքիր է տեսնել այլ երկրներում կրոնական ծիսակատարությունները, նամանավանդ երբ Թայլանդում ես, այստեղ ամեն ինչ այլ ձևով է կատարվում։ Հիանում ենք տաճարների գեղեցկությամբ, լուսանկարվում, այցելում տարածքի ևս երեք ոսկե տաճարներ և ուղևորվում ամենասպասված վայրերից մեկը ամբողջ Թայլանդում, որը կոչվում է Թայլանդական Բալի։ Ինչ սիրուն է, լստեղ նայեք։ Բալի։ Ֆանտաստիկ է։ Հիմա կասեք, Սպո, Թայլանդից ոնց հասար Բալի։ Թայլանդում կա մի տարածք, որը կոչվում է Բալի։ Եվ մեկը մեկին նմանությամբ ստեղծվել է Բալի կղզի։ Այ սենց հələ նայեք։ Ու ամեն անգամ Թայլանդ խմբային տուրի ժամանակ մենք պետք է անպայման գանք այս Բալի կղզին ու լստեղ նայեք։ Ժողովուրդ, անհնար է բառերով բացատրել այն ամենը, ինչ մենք տեսնում ենք սեփական աչքերով։ Տեսեք այս տաճարները, այս շինությունները, որոնք համադրված են բնության հետ, էկզոտիկ և տրոպիկական բնությունը և այս մոգական ճարտարապետական շինությունները պարզապես քեզ հասցնում են դրախտային մի իրավիճակի։ Ժամերով կարելի է նայել ու չես հոգնի այս գեղեցկությունից։ Դեռ ուշքի չեկած թայլանդական Բալիից հայտնվում ենք սև ջունգլիների տարածքում, որը կրկնապատկում է բոլորիս զգացմունքները։ Երբ տուրիստները մոտենում ու ասում են՝ «Սպո, չենք հավատում այս ամենը, որ տեսնում ենք մեր սեփական աչքերով»։ Ու իրականում մի պահ չես հավատում աչքերիդ և քեզ թվում է այս ամենը պարզապես երազ է։ Ինչ սիրուն ա, ժողովուրդ։ Գժական։ Miracle Tour Travel Սպոյի հետ այսենց ֆանտաստիկ վայրերում ա լինում։ Այստեղ նայեք, ջունգլիներում ենք, Թայլանդ։ Այո, Թայլանդը կարծես հեքիաթից լինի, և իհարկե հենց մենք ենք ամիսներ շարունակ ընտրել այս վայրերը, որպեսզի խմբային տուրի մասնակիցները լիարժեք բավարարված լինեն ու երբեք չմոռանան այն ամենը, ինչ տեսան իրենց սեփական աչքերով։ Բուդդայական ևս մեկ ֆանտաստիկ գեղեցիկ տաճար Պատայա քաղաքում։ Նայեք ինչ սիրուն ա, ժողովուրդ։ Miracle Tour Travel Սպոյի հետ դեպի Թայլանդ խմբային տուրը շարունակում է իր գժանոց էքսկուրսիաները։ Սա Վատ Յան սպիտակ տաճարն է, որը նման է աշտարակի, գեղեցիկ մի կառույց, որը մեր ծրագրի կարևոր մասերից է։ Այնուհետև ևս մեկ դրախտավայր, բնական լոտուսների լիճը, որը իր գեղեցկությամբ իր մոտ է կանչում բոլոր զբոսաշրջիկներին։ Բնական լոտուսների լիճը Պատայայում, հələ ստեղ նայեք ինչ սիրուն ա, ժողովուրդ։ Ու հենց լոտուսների լճի հարևանությամբ գտնվում է շատ փոքրիկ ու շատ գեղեցիկ մի հնդկական տաճար, հələ ստեղ նայեք ինչ սիրուն ա։ Իսկ հաջորդ այցը դա Բուդդայի կանգնած սպիտակ մեծ արձանն է և սպիտակ տաճարը, մեկը մեկից գեղեցիկ և շշմեցուցիչ։ Ահա և թայլանդական կրոնական կրիան, որը բուդդիստական մասնիկներից է։ Թայլանդի գազանանոցում ենք, ժողովուրդ, հələ ստեղ տեսեք զեբրերին։ Շատ սիրուն են, եղնիկներին կերակրում են։ Պատայայի գազանանոց, որտեղ կենդանիների հետ շփումը օրը դարձնում է էլ ավելի հետաքրքիր և հագեցած։ Աղյուսներ, զեբրեր, ուղտեր, ձիեր և կոկորդիլոսներ։ Happy birthday to you. Շնորհավոր տիկին Գայանե, ձեր ծնունդը։ Այո, այսօր մենք ունենք հոբելյար և իհարկե պետք է պարտադիր նշել, ավտոբուսում քեֆ անելով վերադառնում ենք հյուրանոց և կազմակերպում ծննդյան արարողությունը Հնդկական օվկիանոսի ափին։ Հələ նայեք, ժողովուրդ ջան, մեր Թայլանդ խմբային տուրի ժամանակ նշում ենք տիկին Գայանեի ծնունդը։ Տիկին Գայանե, ձեր ծնունդը շնորհավոր։ Այսպես Miracle Tour Travel-ի կողմից խմբային տուրերը այսպես ֆանտաստիկ են ասում, հələ ստեղ նայեք, Հնդկական օվկիանոսի ափին, Թայլանդ։ Շնորհավոր, շնորհավոր։ Դե միանշանակ Miracle Tour and Travel-ի կողմից զեղչի քարտ հաջորդ տուրերին մասնակցելու համար և մինչև ուշ գիշեր Հնդկական օվկիանոսի ափին քեֆ, ուրախություն։ Ահա այսպիսին էր առաջին երկու օրերը Թայլանդում, իսկ ամենահետաքրքիրը դեռ նոր սկսվում է։